Եսիմ անուշ Հայաստանին արևահան բարն եմ սիրում, ներին սազին ողջանված բացակամած լարն եմ սիրում, արնանման ծերքների ու վարդերի դյուրը վարման, ու նաև յան աղջիկների խզճուկույս բարն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրուշ հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես լույսապսակ ճագար չկա, աշխարհն անցի, առանցի նրման ճգա, ջերմակ կագար չկա, ինչպես անհատ պատկի ճամպա, ես իմ մասի սարն եմ սիրում։